Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկայ է գտնվել Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մովսես Գորգիսյանի հուշարձանի բացման հանդիսավոր արարողությանը։ Հայ քաղաքական գործչի հուշարձանը տեղադրվել է Շենգավիթ վարչական շրջանի Չարբախ թաղամասի նորակառույց հանգստի գոտում, որը կրում է ազգային հերոսի անունը։ Քանդակագործ Հայկ Թոքմաջյանի կողմից իրականացված հուշարձանի բացման պատիվը վերապահվել է քաղաքապետ Տարոն Մարգարյանին և Մովսես Գորգիսյանի այրուն Ռուզաննա Գորգիսյանին։ Հանդիսավոր արարողությանը մասնակցել են նաև Մովսես Գորգիսյանի ընտանիքի անդամները, զինակից ընկերներն ու երևանցիներ։ Հուշարձանի տեղադրման հարցում ցուցաբերած աջակցության համար շնորհակալություն հայտնելով քաղաքապետ Տարոն Մարգարյանին, Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի ընտանիքի անդամները նկատել են, որ հանգստի գոտին իսկապես սիրված վայր է դարձել տարածքի բնակիչների համար և կարևոր է, որ Մովսես Գորգիսյանի հիշատակը հավերժացնող այս կոթողը տեղադրվեց հենց այդ միջավայրում։ Հարկ է նշել, որ Չարբախ թաղամասի այս հանգստի գոտին բարեկարգվել է Երևանի քաղաքապետանի բակերի համալիր բարեկարգման 2013 թվականի ծրագրի շրջանակում։ Շուրջ 6000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող հատվածում ընդամենը մի քանի ամսում կառուցվեց նոր պուրակ, ապահովված լիարժեք հանգստի կազմակերպման համար անհրաժեշտ բոլոր պայմաններով։ Օգտվելով առիթից բակի բնակիչները մեկ անգամ ևս շնորհակալություն են հայտնել Տարոն Մարգարյանին կատարած մեծ աշխատանքի ու մայրաքաղաքի ծայրամասերին ցուցաբերվող հետևողական ուշադրության համար։ Մեզնից շատ երկար, երկար ապրեք։ Շնորհակալ եմ, բայց դուք այնքան ձեզ առողջություն, որ ավելի երկար ապրեք։ Ոնց որ լավ հանգստի գոտի դա, չէ՞։ Այո, շատ գոհ եմ, շատ գոհ եմ։ Թոռների հետ շփվեք։ Ժամի 6-ից ստեղ ենք մինչև ժամի 7-ից։ Ամեն օր պարտադիր։ Որ օրը չենք գալի, բացակա ենք նշանակում։ Մեկա բացակա։ Հա, անպայման, ունենա, մեծ այկա բացական։